Բարև բոլորին, եւ մենք այսօր շարունակելու ենք խաղալ Լեգենդի ուղին, արդեն մաս երրորդը։ Լավ, դե հիմա չերկարացնեմ, հիմա սկսենք։ Ինչպես տեսնում եք, ես գնել եմ Վան դե Վենին, գնվեց, եւ եկեք գնանք Ռավնայի վրա խաղանք, որպեսզի ավելի ուժեղացնենք այս թիմը։ Սա էլ մեր հակառակորդն է, շատ դժվար է լինելու 111, 111, 111։ Տեսնենք ինչ կլինի։ Նրա թիմը ուղղակի հզոր թիմ ունի։ Այն որ Կաֆու ուներ, ոնց որ իմ տեսնելով, Հեռնանդեզը իմ հիշելով ուներ։ Տեսնենք մեր թիմը իր թիմի դեմ ինչ կարա անի։ Լավ, դե մեզ բարխած, դե բարի դիտում։ Ձեր գրոհ ենք անում, բայց չի ստացվում։ Աուտ հանեցին, մեր մոտ է գնդակը։ Բելինգեմ, հարված դեպի վորոտին։ Եվ Ժոա Գարսիան փրկում է։ Պադաչ։ Խնդրում եմ խփեք։ Մեզ մոտ է գնդակը, պադաչ, բայց Ժոան Գարսիան առաջին է գալիս գնդակին։ Եվ հաշիվը բացված է 45 րոպեին։ Բելինգեմ, давай Բելինգեմ, давай մեր վերջի հույսը դու ես։ Վայ Բելինգեմ, ոնց մեկը մեկի չխփեց։ Փրկվում ենք, բայց ոչ։ Հասկանում։ Հարված և անկյունային ենք վերջել, բայց կարելի է անկյունային ատար խփենք։ 0-2 հաշվով պարտվում ենք և մենք ունենք ընդամենը մեկ հնարավորություն ֆրասնելու։ Լավ, դե հիմա գնանք ռուլետկա և ֆրասնենք։ Մենք գտնում ենք Full Spin 25-ում և եկեք ֆրասնենք, տեսնենք մեզ ինչ է տալիս։ ՍԶ, Բունդեսլիգա, 80 պլյուս, ու սա Շլոտերբեկ, բարի գալուստ թիմ։ Եվ Շլոտերբեկը 105 օվերով գալիս է մեր թիմ։ Լավ, դե հիմա գնանք նրան դրենք սաստավ։ Եվ երկրորդ ՍԶ-ն կգա իհարկե։ Շլոտերբեկը։ Եվ մենք հերանք 81 օվերով մաս երրորդում արդեն։ Եթե ձեզ վիդեոն դուր եկավ, անպայման դնում ենք լայք և բաժանորդագրվում ենք ալիքին։ Եվ այսօր այսքանը, հաջողություն։